Որ սե երեսը համբսպղամ է, մեծ ծառի։ Մեծ ծառն ա։ Էդ ծաղկի հոտն ա, այդ ջուրն ա, այդ օդն ա։ Մենք մի լավ հրոխոր հարսն ունենք, մի լավ դասատու աղջիկ ա, ստյանց ենք իրո, ասել ծառի ցալո։ Քեզ ծառի ջուրը, ծառի հոտը, ծառի օդն ա քեզ դե թարմ։ Մենք լավ չենք։ Քաղաքը ամեն ինչը քիմիա, հենց ա, հենց ա։ Ասում ենք, Սեդայի հարսը լավն ա, Մարկոսի հարսը գեշն ա, փողը փորելու մնաց, փողը ցանելու մնաց։ Ամենայն դեպս գյուղի պայմաններից, ինչ ենք խոսա, ցավը տանեն։ Երեխեքս շատ մանր-մանր բարուրներ եմ կներեք տարել, սարը մը պահել եմ, մեծ կեսրար եմ պահել, տեքոր երեխա եմ պահել, տեքոր տալի, բոլորը, բայց հիմիկվա հարսը ոչ մի կեսուր էլ չի պահում։ Հասկացար, Ազի ջան, բայց էն վախտվա Սերգեյ ինքն էլ ա պահել, որ ին տալիս երեխենալ, թորնալ էլ կամ տալիս երեխենալ էլ կամ տեքորս եթիմ հերեշուտ ամա շատ-շատ եմ, 20 տարի կեսրարիս եմ պահել, մեծ 78 տարեկան կես, շատ տանջված, տուժված, օգնիներ են կրել եմ, ես ինձ պսպղալ եմ միտենալ ինձ։ Հիմա էլ է։ Հետ չի 5 տարի սարի ցեխը տրորես, այն չանգը որ ասում ենք, չանգը մը կարկուտ անձրևրիդ գար նստած կովու ոչխար գտես։ Տենց օրեր ենք անցկացրել, թե մի թե լավ ալել, թե վատ ալել։ Տենց կյանքներս անցել ա, մեռնեք։ Տղաս Մոսկվա, մեկը Երևան, մեկը Կիրովական։ Քաղաքի կյանքը ավելի հանգիստ ա։ Ինչ արած։ Դի տենց անենք։ Աշխատենք, պահենք երեխաներին, օգնենք։ Վեր ենք կենում ժամը 7-ին, ցավը տանեմ։ Ինքը ասենք մտնում ա գոմ, արդեն կովերը պիտի կթի։ Ես էլ վռազ-վռազ սուրճը դնում եմ, վառում եմ պեչկը, դնում եմ հասն, տեսնում եմ, արդեն կովերը կթում ա, օգնում եմ, վերջացնում ենք, գալիս ա, սուրճը խմում ենք նորից, դեպի անասունների մոտ գնանք, կաթը բերենք, արդեն դե լավ, ես սկսեմ, սկսում եմ գործողությունը, կաթը պտտում եմ, ջիլը պտի դնեմ, անում եմ, ջիլը սիրում վերջացնում, լավ էլ փաթաթում, դնում, արդեն սկսվում ա այդ երկրորդ աշխատանքները, ճաշը, հացը, ամանը։ Ոնց որ ուղղակի այդ աշխատանքը ստեղծված էր ինձ համար։ Գիշերվա ժամը 3-ին, դե այն ժամանակ հեռախոս չկար, ոնց էին կանչում, բարձրաձայնած, Սեդա, վեր կաց, հիվանդը ծանր ա, անմիջապես էի վեր կենում, վազում մեծ սիրով, առանց կաշկանդվելու։ Ինձ համար մի հիվանդ լինելը ամենից բարդ գործերու պատասխանատու։ Մինչև հասնում էի, ահա հիվանդս փոխվեց, լավացավ, սրսկում ընդունեց, ուրախ տրամադրությունով տուն էի գալի։ Գալիս էի անցնում տան գործերին արդեն։ Էս գյուղը լավ գյուղ ա, բայց մեջը խանութ չկա, ճանապարհ չկա, Ազի ջան, էդ գիտեք, չէ՞, դուք լավ կգիտենաք։ Եթե դու գնում ես ոտով ճալեն հասնում, ունդյան ավտոյի սպասում, դա շատ մեծ պրոբլեմ ա, աղջիկ ջան, էն էլ ինձ պես ա։ Բայց դե ասին ավտոբուս են տալիս, հենց տունը հետո չկա։ Չէ, չէ, օրինակ, ընհե կտրված տեղ ա, բայց ինքը ընտիր բնություն ունի։ Ծաղիկը դուրս գա, մասուրը դուրս գա, մալինեն դուրս գա, ամեն ինչը, սինդրիկը դուրս գա, սոկոնը դուրս գա, ընտիր ա։ Սիրում եմ ես սարը, շատ։ Բայց 5 տարի գնացողը մի սարը կմոռանա։ Էն ավլուկը, էն ուրցը, էն օդը, էն ջուրը, ոնց կարաս մոռանա։ Հիմա պատրաստի են։ Տանես այդ աղջիկը իրոք պատրաստի եւ հարսնացու են, եւ հարս են, եւ տնտեսություն վարելը գիտեն։